Գյումրու Վարդան Աճեմյանի անվան դրամատիկական թատրոնի աշխատակազմը Մհեր Մկրտչյանի անվան փոքր դահլիճում էր, բայց ոչ ներկայացման համար։ Մարտի 27-ը թատրոնի համաշխարհային օրն է։ Մասնագիտական միջազգային տոն թատրոնի բոլոր աշխատողների պատվին։ Տոնի հավատարիմ խորագիրն է թատրոնը որպես ժողովուրդների միջև խաղաղության ամրապնդման և փոխմբռնման միջոց։ Թատրոնի տնօրեն Լյուդվիգ Հարությունյանը շնորհակալություն հայտնեց լրատվամիջոցների ներկայացուցիչներին ու մյուս գործընկերներին, որոնք այս տարիների ընթացքում թատրոնի կողքին են եղել։ Բայց շնորհակալության մեջ չափաբաժինը աճեմյանցիներինն էր, սկսած տեխնիկական ու կուլիսային աշխատակիցներից մինչև դերասանական կազմ։ Որովհետև ես կարծում եմ, որ թատրոնի հաջողությունը պայմանավորված չէ արվեստական ղեկավարով կամ տնօրենով։ Իրենք այս ժամանակավոր են գալիս ու գնում են։ Մնայուն արժեքները դուք եք։ Դերասանի կրթավորությամբ մեր ամբողջ խումբով աշխատում են։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեր նվիրման համար։ Նախ շնորհակալագրեր հանձնվեցին թատրոնի կողմից իրենց հավատարիմ գործընկերներին։ Շնորհակալ ենք շատ ձեր նվիրվածության համար թատրոնին ու արվեստին։ Հետո հերթը աճեմյանցիներինն էր։ Գյումրու համայնքապետի կողմից թատրոնի 9 աշխատակից ստացան պատվոգրեր։ Գյումրու քաղաքապետի պատվոգրով պարգևատրվում է Վարդան Աճեմյանի անվան պետական դրամատիկական թատրոնի դերասան Ֆրունզ Ամիրխանյանը։ Եվ տոնական օրվա երկար սպասված անակնկալը ներկայացվեց թատրոնի կայքը։ Առաջին օրվանից իմ առաջ պարտավորություն դրեցի գործարկել վերջապես մեր կայքը, որովհետև գրեթե 8 տարի շարունակ ամեն տարի փորձել են կայքը գործարկել ու չի ստացվել։ Իսկ իմ կողքին կանգնեցին այնպիսի մի պրոֆեսիոնալ թիմ, ինչպիսին էր Brainforce ընկերությունը, մարդիկ կանգնեցին արվեստի կողքին անբարձահատուց աշխատանք կատարելու, որովհետև այսօր մենք գիտենք կայքի պատրաստումը մեծ գումարների հետ է կապված։ Գերզարգացած ու մատչելի կայք բոլորի համար, Արցանց տոմսի պատվիրում, տեղի ամրագրում, դերասանների կենսագրությունը, աշխատանքային պատմությունը, թատերացանքն ու թատերաշրջանները, մի խոսքով ամեն ինչ թատրոնի մասին կարելի է գտնել կայքում։ Եվ կապ հատվածում արդեն ներկայացնում է, թե ինչպես կարող են կայքի այցելուները հաղորդագրություն ուղարկել թատրոնին և կապ հաստատել, ինչպես նաև քարտեզն է արկա։ Ամեն տարի տոնական օրվա ավարտից հետո աճեմյանցիները մեկնել են մայրաքաղաք արտավաստ մրցանակաբաշխությանը մասնակցելու։ Այս տարի թատերական տուրի ուղղությունը նույնն է, բայց ոչ որպես մրցույթի մասնակից։ Որպես գնահատող եք մեկնում, որովհետև Գյումրու Վարդան Աճեմյանի անվան թատրոնը չի մասնակցում արտավաստ մրցանակաբաշխությանը, եթե ինքը հանդիսանում է մրցանակաբաշխության ժյուրի։ Իսկ մենք այս տարի ժյուրի դերում ենք հանդես գալիս։ Միայն մարտ ամսին 26 ներկայացում։ Ժամանակները բարդ են, բայց թատրոնը խոստանում է։ Մշակույթով ու արվեստով կապրեցնի գյումրեցիներին։ Դրամարի չեմ մաղթում բոլորիս ուժ, համբերություն։ Հրաչ Սահակյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։